Համակողմանի ուսումնասիրություն և զեկուցողների պարտադիր այցելություն բոլոր շահագրգիռ կողմերին և այդ կետի խախտումով ԵԽԽՎ-ն թույլ է տալիս միակողմանի մոտեցումներ։ Հերիք չի, որ գիտեք, հայտնի այդ զեկույցներից մեկի հեղինակ Ռոբերտ Վոլտերը, որի կինը Ադրբեջանի քաղաքացի է և Ադրբեջանում ունի բավականաչափ լուրջ կապեր, այդ թվում ինքը Վոլտերը ստացել է Թուրքիայի քաղաքացիություն, Թուրքիայի անձնագիր և հայտնի է իր մոտեցումներով, նա նաև չի այցելել տարածաշրջան և իր զեկույցում գրել է այն բաների մասին, որ Լեռնային Ղարաբաղի տարածքից տեղահանվել են ադրբեջանցիներ, բայց նույնիսկ մեկ բառ նշած չէ, թե Լեռնային Ղարաբաղի և այդ տարածքներից ինչքան հայեր են տեղահանվել ուսումնականներին, որ 450,000 հայի մասին են խոսվում, որը նույնիսկ մեկ բառով նշված չէ, այսինքն միջազգային հանրությանը խեղաթյուրման մեջ է մտցնում հենց այդ տարբերակով ևս։ Ես ասեմ նաև, որ այդ ԵԽԽՎ-ը կանոնադրության խախտումների վերաբերյալ մեր պատվիրակությունը բազմաթիվ քննադրումներ է ունեցել և տեղեկացրել է տարբեր միջազգային պատվիրակություններին, տարբեր ազգերին, բայց իհարկե գլխավոր իրադարձությունը տեղի ունենա քվեարկությանը, թե ինչպես այդ պատվիրակությունները որոշում կկայացնեն քվեարկել և ինչպիսի արդյունք ունենա ի վերջո այդ քվեարկությունը։ Ես ասեմ, որ շատ փակագծեր ես ցավոք սրտի այսօր չեմ կարող բացել ձեր առջև, բայց վստահ եղեք, որ հայկական պատվիրակությունը և ոչ միայն հայկական պատվիրակությունը, Հայաստանյան ազգային ժողովը և տարբեր մեր երկրի արտաքին քաղաքականությամբ զբաղվող նաև շատ պաշտոնյաներ և գործիչներ բոլոր ջանքերը գործադրել են, որպեսզի ամեն հնարավոր ջանքերը գործադրել են, որպեսզի մենք գրանցենք հաջողությունը։